նրան տեղափոխելու են արմավիճ չափաթարակում։ Նաշք հասկանալի մասը։ Այն ինչ որ գնահատականներ մենք տվել ենք ուժի մեջ է ամբողջությամբ, այս արարքը հանցագործություն չէր եւ չէ։ Սա վերակենդանացումն է առանց օրենսդրի մասնակցության ծանր վիրավորանքի հանցակազմի, քաղաքական քննադատական, ոչ քննադատական խոսք ասելու համար քաղաքական հետապնդում է, քաղաքական հետապնդում է, որի նպատակն է նաև լրացնել գնալով այսպես մեծ հեղինակություն վաստակող Իմնեմնիմի ոդքասթը եւ շատ դասական ներկայիս իշխանությունների բնորոշ վարքագից, երբ որ մարդիկ քննադատում են հայրենիքը հանձնելը ոչ պարապաշարով, դա դիտում են որպես խուլիգանություն։ Դատավորն ինչպես էր հիմնավորում և դատախազը այդ թվում նաև հղում էր անում այն դատական այն գործին, որով որ վերջերս ունեցանք ուրեմն արդարացման դատական ակտ։ Դատավորն էլ նշեց, որ ինչ արդարացման դատական ակտը դեռ օրինական ուժումից չի մտել, ինչ կարևոր է սա այդ կապված, այսինքն կարծում եմ դատարանը հաշվի առել այն հանգամանքը, որ Նարեկ Սամսոնյանը նաև մեկ այլ խախտման միջոցի ներկա էր, բայց այդ ամեն ինչը չի փոխվում, որովհետև մենք ոչ թե հիմա խոսում ենք նրա մասին, թե ավելի մեղմ վարվեն եւ այլն, ոչ, մենք խոսում ենք նրա մասին, որ այս արարքը հանցագործություն չէր։ Այն մարդիկ, ովքեր որ Հայաստանը բռնապետությունն էին համարում ժամանակին, կա օրինակ սոս արունով ժամանակ ոդկաստ չէր կոչվում, բայց էլի նույն ձևաչափով։ Ինչ հայհոյան ասաց ու ասաց տալիս եք, այդ մարդկանց որևէ մեկը պատասխանատվության կանչեց։ Հիմա այդ մարդիկ, ես դիտե բանով բատով չեմ ասում, պատրաստվում են քննադատել այս պահին այդ իրանց որ այն ժամանակ ասում են բռնապետություն, այդ բռնապետությունը իրանք քննադատում են, այս բռնապետությունը այն չակերտավոր բռնապետություն, որ ընդհանրապես որևէ պատասխանատվության միջոց չէր կիրառվում, արդեն որիորդ պատասխանատվությունը, մարդը արդարացվել է մի շաբաթ հետո, անգամ այդ արդարացման դատական ակտը ասում են էականել չի։ Պամելիքյան հնարավորություն ունեցավ Նարեկ Սամսոնյան ինչ-որ խոսք ասելու դիստի ժամանակ եւ ինչ իրավիճակում էր նկատի ունենալով, որ տեսանք, հա, տեսանքից, որ ինչ բռնի ուժ էին գործադրել նրան։ Անհամաչափ ուժ է կիրառվել, ընդհանրապես որևէ այսպես տրամաբանություն չկար ձեռնաշխտաների, իրավական տրամաբանություն ձեռնաշխտաների կիրառման մեջ, այլ չեմ ասում գետնի պատկաստելու, դա պատժական նպատակ ունի, իշխող քաղաքական ուժի քննադատներին պատժելու ուժ ցույց տալու նպատակ ունի, այն պայմաններում, երբ օր-օրի մարդիկ տեսնում են իրենց թե հեղինակության, թե ամեն ինչի գահավիժում, եւ տեսնում են, որ մարդիկ կամաց-կամաց ոտքի են քանդում, եւ մարդիկ կամաց-կամաց իրենց ան ցույց են տալիս, որ իրանք չեն պատրաստվում մարսել այս ամենը, չեն պատրաստվում կկու-կկու հիմար կկու սկզբունքով եւս մի ձակ, եւս մի կտոր հող, եւս մի գյուղ, եւս մի տարածք, եւս մի հայրենիք, եւս մի եկեղեցի ճշտամուն հանձնելու։ Մարդիկ տեսնում են եւ լրացնում են այն հարթակը, որը բոլորիս աչքի առաջ մի քանի ամսվա մեջ հսկայական աճ գրանցեց։ Բողոքարկելու հնարավորություն տեսնում եք։ Դե բողոքարկելու իրավունք կա, բայց ես այս պահին այսպես բոլորիս համար են հասկանալի հեռանկարը, կա քաղաքական պատվեր լրացնելու, փակելու, անգամ խափանման ալետրանքային միջոցներ չկիրառելու այն պայմաններին, եթե խնդիրը բացառապես այսպես համացանցային ակտիվություններ ալետրանքային խափանման միջոցների կարող էին այդ հարցը լուծել։ Ես նաև այդ միջնորդությունը արեցի, ես արեցի ոչ թե Սամսոնյանը, որպեսզի մենք նաև արձանագրենք, որ այդ միջնորդությունները արդյոք մեր քրեական դատավարության օրենսգրքով այնքան հնարավորություններ են տրված, առանձին-առանձին, տնային կանանք եւ այլն, չէ՞։ Միջին ծառայության առարկի մեջ եմ եղել։ Առանձին էլ էստեղ, նորից ասեմ, հանցակազմ չկա, սա ծանր վիրավորանքի հանցակազմի վերակենդանացումն է, ռեինկարնացիան է, չկար ընդհանրապես որևէ խուլիգանության դրսևորում, որպես է խուլիգանությունը, դա է, ասում են, մարդկանց անդորը խանգարվել է, սա է։ Մարդկանց անդորը խանգարել իրավական փաստարկով, որ մարդիկ իրենք են ընտրում դիտել Նիկոլ Փաշինյանի TikTok-յան ուղերձները, թե Իմնեմնիմի ոդքասթը։ Մարդիկ իրենք են ընտրում։ Դա չի կարող մարդկանց անդորը խաթարել։ Եկեք մեր պատկերացրած խուլիգանությունը տեսնենք։ Մարդը երեխա երկնում է, մոռանանք, որ սա քաղաքական քննադատություն է, ոչ վարամթերք է եւ այլն, մոռանանք։ Մարդ ինքն է ընտրում դա նայի թե չէ, բայց եթե մարդը երեխա է գնում եւ փոքր ինչ-որ մեկը հայհոյանքները են չեսնում, մարդը չի ընտրում դա։ Այս տարական, տարականագույն այսպես հանգամանքը
հաշվի չառնելով։ Պոն Մելիքյան, դուք նախկինի եւ ներկայի կարճ համատություն արեցիք, ես կուզեի ավելի մանրամասնորեն անդրադառնալ եւ որպես նախ պաշտոնյա։ Thank you.